Կրիստալինին չապետքանը ծխեցնել, հեծ ես պայինկան տեղեկություն, որ մարզերից մեր ժողովուրդը գալիս է Երևան, հեծ հարցը 18 թվականի սկսվել է Երևանում, սրանց ավարտը պետք է լինի Երևանում, ժողովուրդ, պարզա, որ մեծ մասը տանը չի լինի ու հույս կունենան, որ հազարներով եթե գնան, մարդ չի մնա, քիչ մարդ կմնա, հետո կսկսեն բերման ենթարկել ու ցրել, ցրվել չկա, մեծ թվերով գնալ անիմաստ է, որտեղ ստե թիվը պակասած շնածը կապես վրա են տալու, իրանք պետք է ստեից վախենան, դերան ես կան մարդու ու վախենան իրանց վախճանի, ժողովուրդ, ես ավել ինչ որ թազա հեծանիվ չեմ հայտնագործելու, ոչ է երկար ճառ եմ ասելու, ընդհանրապես ասելիքս հետևյալն է, առաջի փուլով պատգամավորները ներս են, ներս են, երկրորդը հենց այս պահին Երևան պետք է մաքսիմալ մարզերից է ժողովուրդը մոբիլիզացված գա, որ Երևանը ցեպի տրվի, որ Երևան մուտքը որոշվի մենակ է ժողովուրդը, ու այդ դեպքում իրանք ոչ մի տեղ չեն կարա փախնել, որտեղ սարդերից փակա, ու Երևան պայքը, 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 ուրեմն կարևոր է, մնում եք միջև էջ, հետ կայլանողը դավաճանը, զատնի դնողը դավաճանը,